Արցախում մինչև այդ պաշարումը գոյություն ուներ այդպիսի հակասություններ, ինչպես հասարակության ներսում, այնպես էլ քաղաքական իշխանության ներսում. Հատկապես դա ցայտուն ձևով դրսևորվեց այն բանից հետո, երբ այնտեղ ներկայացավ Ռուբեն Վարդանյանը. Գտնվել է նա շատ ծանր հոգեվիճակում. Հոգեվիճակի հավասարակշռությունը էականորեն փոխվել է ճշմարտ արդյունքներով. Կարգավիճակ ձեռք բերելու արդյունքում առաջանում են քաղաքական հնարավորություններ. Ձեր հարցի մեջ նաև քաղաքական երանգ եմ հայտնաբերել, քրեական գործերը, որոնք որ գտնվել են դատարանում, իմ տեղեկությունների համաձայն մի մասը ուղարկված է Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարություն. Հայաստանի Հանրապետության անձնագիրը դա չի զրկում այդ կարգավիճակից. Չկարողացանք պաշտպանել մեր երկիրը. Աշխարհում գոյություն ունեն երեք պետություններ, որտեղ արցախցին իր իրավունքները խախտված է տեսել. Դա Թուրքիայում է, Ադրբեջանում և Արցախում, և սա ճշմարտություն է։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Արցախի Հանրապետության, այժմ նաև Հայաստանի Հանրապետության Փաստաբանների պալատի անդամ փաստաբան Ռաֆայել Մարտիրոսյանին։ Բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ձեզ շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Մարտիրոսյան, մինչ իրավական հարցերին առաջադառնալը, կուզենայի նախ զրուցենք որպես արցախցի, հա, իրականում ինչ էր կատարվում Արցախում մինչ բռնի տեղահանումը, հա, դրա նախորդող 2-3 շաբաթների ընթացքում, որովհետև մենք գիտենք, որ այդ ընթացքում բավական ներքաղաքական լուրջ լարվածություն կար, այդ շրջափակմանը զուգահեռ նաև ներքաղաքական խշդուժություններ էին, հա, եփվում, և արդյունքում ամենը 2 օրվա ընթացքում Արայիկ Հարությունյանը որոշեց, որ հրաժարական պետք է տա այն դեպքում, և պատճառաբանեց, որ հանրության վստահությունը այլևս չունի, սակայն մենք տեսել էինք, որ մինչ այդ էլ ավելի մեծ ճնշումներ կային նրա հրաժարականի պահանջի հետ կապված, սակայն այդ ճնշումներին ըստ էության Արայիկ Հարությունյանը չենթարկվեց, և զարմանալիորեն բոլորի համար 2 օրվա ընթացքում նա որոշեց, որ հրաժարական տա։ Ինչևէ, հրաժարականը տեղի ունեցավ, ընտրվեց մեկ այլ նախագահ, Սամվել Շահրամանյանը, որին հաջորդեցին արդեն իսկ այդ ցավոտ զարգացումները, որի կուլմինացիան եղավ բռնի տեղահանումը։ Ինչ էր կատարվում Արցախում մինչ ադրբեջանական հերթական սադրանքը։ Արցախում տիրում էր ներհակ իրավիճակ, որին նպաստել է նաև Ադրբեջանի կողմից ցեղասպանական գործողությունները պաշարման տեսքով, և ընդհանուր առմամբ Արցախում մինչև այդ պաշարումը գոյություն ուներ այդպիսի հակասություններ, ինչպես հասարակության ներսում, այնպես էլ քաղաքական իշխանության ներսում. Հատկապես դա ցայտուն ձևով դրսևորվեց այն բանից հետո, երբ այնտեղ ներկայացավ Ռուբեն Վարդանյանը, ով փաստորեն իր քաղաքականության հայտարարությունների միջոցով փոխանակ համաձայնության մտնոլորտ ձևավորվեր, հայտարարություններ էր անում հասարակությունը տրոհելու ուղղությամբ։ Այսինքն Ռուբեն Վարդանյանը ներազդեց, որպեսզի արցախյան քաղաքական դաշտը տրոհվի և արդյունքում ունենանք այն, ինչ ունենք այսօր։ Եթե մենք վերլուծության ենթարկենք Ռուբեն Վարդանյանի հայտարարությունները, որոնք արտաքուստ ըստ էության վսեմափայլ էին, այնուամենայնիվ դրանց ակունքում հասարակությունը տրոհելու մտադրություններ առկա էր, ինչպես և ինչ կարգով, ինչի հիմա վրա եմ այդպիսի մտահանգումանը։ Մենք ներկայացել ենք Ռուբեն Վարդանյանի մոտ, հաշվի առնելով, որ հասարակության լայն շրջանակ համակրում է Ռուբեն Վարդանյանին, առաջարկել ենք պատասխանատվությունը վերցնել իր վրա, որովհետև ակնհայտ էր, որ Ադրբեջանը բացի պաշարումից ցեղասպանական գործողություններից, նա պետք է իր գործողությունները
զուգորդեր ռազմական գործողություններով, որպեսզի կարողանար լուծեր իր խնդիրները։ Հետևաբար մեզ անհրաժեշտ էր առողջ հասարակություն, որը որ ունակ կլիներ դիմադրել հակառակորդի գործողություններին, ցեղասպանական գործողություններին։ Առաջնահերթ համար ենք, որ Արցախում պետք է գոյություն ունենա առողջ հասարակություն, ներքին միասնական ներդաշնակ կապով, որովհետև միայն անվտանգության խնդիրների լուծման գործում անհրաժեշտ գործոնը հենց հասարակական միջավայրի առողջ հատկություն ունենալն է, որի կապակցությամբ մենք ջանքեր ենք գործադրել, ինչպես տեսնում եք, այդ ջանքերը չեն հասել իրենց արդյունքներին։ Մինչ օրս հասարակության շրջանում կա հետևյալ տեսակետը, զարմանում են, թե ինչպես ստացվեց, որ 10 ամի շրջափակմանը դիմանում էին, 44-օրյա պատերազմի արհավիրքը տեսած բնակիչները ընդամենը 2 օրվա ընթացքում որոշեցին, որ պետք է տեղահանվեն։ Ընդհուպ վերջերս նաև համատություններ էր արվում Իսրայելի շրջանում, Գազայի հատվածում տեղի ունեցող ոչրագործությունների հետ, գոնե Ստեփանակերտի մասով։ Մենք գիտենք, որ Ստեփանակերտում այնուամենայնիվ այն արհավիրքը չէր, ինչ տեղի էր ունենում առավել առաջնագծի սահմաններում, հա։ Իրականում ով ստիպեց, ով համոզեց եւ ինչ ճնշումների ներքո չհաշված արցախյան, հա, ադրբեջանական այդ ցեղասպանական վտանգը, կար ներքին թշնամի, ովքեր որ ամեն ինչ արեցին, որպեսի մարդիկ ստիպված թողնեն եւ լքեն իրենց հայրենիքը։ Նախքան սեպտեմբերի 22-ին անդրադառնալը, որպեսզի ճիշտ պատկերացում կազմվի, անհրաժեշտ է նաև անդրադառնալ դեկտեմբերին տեղի ունեցած դեպքերին։ Ադրբեջանը իր գործունեությունը իրականացրել է պատերազմի փիլիսոփայական կանոններով։ Շրջափակման նպատակը հասարակության մեջ իրարամեր իրավիճակի ձևավորումն էր։ Սա պատերազմի կանոններից մեկն է։ Եթե օրինակ Ադրբեջանը հարձակվեր մինչև դեկտեմբերի 12-ը, հնարավոր էր այլ ելք ունենար, անկախ այն բանից, թե սպառազինության տեսանկյունից ինչքանով էր գերակշռում արցախցիներին։ Այնուամենայնիվ այդ պաշարումը նպատակ է հետապնդել, որպեսզի հետագայում հարձակում իրականացվի արցախցիների նկատմամբ։ Սա պատերազմի կանոններ են։ Այսինքն ծրագրավորված քայլ առ քայլ։ Միանշանակ, եթե բոլոր տեղի ունեցած փաստերը համախումբում ենք եւ մեկ գնահատման մեջ արժանացնում, համապատասխանում են այդ կանոններին։ Ստեղծվեց Արցախում պաշարման ժամանակաշրջանում մի սարսափելի իրավիճակ, երբ հոգածությունը պետության կողմից անհրաժեշտ ձևով չէր դրսևորվում։ Մարդիկ երևույթները գնահատելու միջոցով ձևավորում են վարքագիծ պետության նկատմամբ, մասնավորապես երբ Արցախի իշխանությունները անհրաժեշտ հոգածություն չեն ունեցել արցախցիների սոցիալական խնդիրների լուծման գործում, ակնհայտ է, որ հանրության մեջ ձևավորվում է կարծիք իշխանության նկատմամբ, բացասական կարծիք, սա լուրջ խնդիր էր, ընդ որում դրան նպաստում էր նաև այլ գործոններ։ Այդ իշխանության հանդեպ կարծիքը բացասական կոտրելու համար հենց Արայիկ Հարությունյանը հրաժարական տվեց։ Ինչու այդ կարծիքը։ Ես մոտենում եմ Արայիկ Հարությունյանի հրաժարականին, սակայն Արայիկ Հարությունյանի հրաժարականին մոտենալու համար, լավագույնս պատկերացում կազմելու համար, անհրաժեշտ է նախորդած ժամանակաշրջանի վերաբերյալ դիտարկումներ անել, որպեսզի հասկանանք, թե ինչքանով էր հիմնավորված կամ չհիմնավորված Արայիկ Հարությունյանի հրաժարականը։ Այսպես պաշարման ժամանակահատվածում առողջ հասարակության հասկացությունը Արցախում գոյություն չուներ, իսկ իշխանությունը անհրաժեշտ հոգացություն ցույց չէր տալիս հասարակության նկատմամբ,
առկա էր խտրականություն։ Եվ այս պայմաններում ակնհայտ է, որ քաղաքացիների վերաբերմունքը էականորեն կարող է փոխվել իշխանության նկատմամբ։ Սա երկրի անվտանգության սպառնացող հանգամանք է։ Եվ բացի այդ, քաղաքացիները գիտակցում էին, որ պետության պարտականությունն էր ապահովել պարենային անվտանգության խնդիրները։ Պարենային անվտանգության խնդիրների բացակայությունը էականորեն նպաստել է այդ գիտակցության ձևավորմանը, հարգանքի ձևավորմանը։ Հետևապես ստեղծվել էր մի այնպիսի իրավիճակ, իսկ դա ձեռնտու էր թշնամուն։ Ինչ էր պետք թշնամուն։ Թշնամուն պետք էր, որպեսզի հասարակության մեջ այնպիսի իրավիճակ ստեղծել, որը ըստ էության անվտանգության խնդիր էր ունենալու։ Դրա հետ միասին կային ուժեր Արցախում, ովքեր իրենց շահերն էին ենթադրում առաջնահերթ կամ այլ ուժերի շահեր էին առաջնահերթ իրականացնում։ Այս առումով Արայիկ Հարությունյանը ձեռնտու չէր որոշակի ուժերի։ Չնայած Արայիկ Հարությունյանի ստերի վրա կառուցված քաղաքական գործնեությունը, այնուամենայնիվ Արայիկ Հարությունյանի հրաժարականը լուրջ խնդիրներ է ստեղծել, որի մասին դեռևս մինչև հրաժարական ներկայացնելը ես նրան խնդրել եմ այդպիսի քայլի չգնալ։ Ով ստիպեց Արայիկ Հարությունյանին հրաժարական տալ։ Ես կարծում եմ այն ուժերը, որոնք մինչև Արայիկ Հարությունյանի հրաժարական տալը հայտարարություն են արել համատեղ գործնեություն իրականացնելու համար։ Դուք պատկերացնում եք ովքեր են։ Հիմնական ուժը հենց այդ խումբն էր, որոնք որ ստիպեցին Արայիկ Հարությունյանին հրաժարական տալու համար։ Միևնույն ժամանակ Արայիկ Հարությունյանի իրականաց քաղաքականությունը անընդունելի էր ընդհանրապես Արցախում։ Մի դեպքում ուրիշների համար համակրելի լինել, մյուս դեպքում ուրիշների համար համակրելի լինել, այդպես պետություն չէ ղեկավարում։ Նրան պետության ղեկավարելու բնորոշ ձիրքը բացակայում էր լիովին։ Պարոն Մարտիրոսյան, այսինքն Սամվել Շահրամանյանը եկել էր և 22 պատգամավորների կողմից ընտրվել էր հատուկ նպատակով։ Այսինքն, ինչպես հասկան, ինչ նպատակի մասին է խոսքը։ Արցախը հայաթափելու։ Չեմ կարծում, որ այն ուժերը, ովքեր որ համախմբվել են, այնուամենայնիվ նպատակ են հետապնդել, որպեսզի այսպիսի արդյունքներ ունենան։ Ոչ, պարզապես կար նաև մեկ վտանգ, որոնք նրանք տեսնում են, իսկ այդ վտանգը տեսնում են Սամվել Բաբայանի մեջ։ Եվ նրանց համար նախընտրելի էր Արցախը հայաթափվել, քան օրինակ Սամվել Բաբայանը գալ իշխանության։ Այսպիսի տպավորություն էր արտաքուստ երևում։ Լավ, ինչ կատարվեց Սամվել Շահրամանյանի ընտրվելուց հետո, որ այսպես խնդիրները միանգամից բազմապատկվեցին և Ադրբեջանը էլ ավելի կատաղի սկսեց պայքարը խաղաղ բնակչության հանդեպ։ Գիտեք, ես տեղեկություններ եմ ստացել, որ Ադրբեջանը նախապես այդ ընտրությունները արցախցիներին տեղեկացրել է, որ ընտրությունների դեպքում կիրականացնի հարձակում։ Այդպիսի տեղեկություններ շրջան, ինչքանով է դրանք հավաստի, ես չեմ կարող ասել։ Անձամբ այդ առաջին աղբյուրից չեմ ստացել, որպեսզի միանշանակ պնդեմ, որ դա հենց դա է եղել։ Բայց շրջանառող լուրերը եղամադրելով իրական փաստական հանգամանքների հետ, որոշակի ըմբռնում է ձևավորում մեր մոտ, որ իրականում այդ հանգամանքը գոյություն է ունեցել ընտրությունների հետ կապված։ Եվ բացի այդ, քիչ առաջ ես նշեցի, որ ես խնդրել էի Արայիկ Հարությունյանին չգնալ հրաժարականին, ինքս հարգանք չունենալով Արայիկ Հարությունյանի նկատմամբ։ Իսկ ինչ պատասխան էիք ստացել։ Որևէ պատասխան չեմ ստացել։ Դա որ օրերն էր, պարոն Մարտիրոսյան, արդեն օգոստոսի վերջին օրերն էր,
սեպտեմբերի երևի 1-ը, 2-ը, չեմ կարողանում հիշել։ Ինքս խնդրել եմ դա։ Այդ ժամանակահատվածում Արայիկ Հարությունյանը ինչ հոգեվիճակի մեջ էր, երբ անձամբ դուք հանդիպել եք։ Ես կարծում եմ, որ գտնվել է նա շատ ծանր հոգեվիճակում, մի կողմից Արցախի սոցիալական խնդիրներ գոյություն ունեին, մի կողմից կարճոշումներ կապված քաղաքականություն։ Այսինքն այն Արայիկ Հարությունյանը չէր, ով մինչ այդ էր հոգեբանական առումով, հա, զուտ մարդկային առումով։ Տեսեք, ես գտնում եմ, որ այո, նրա հոգեվիճակի հավասարակշռությունը էականորեն փոխվել է ճշմարտ արդյունքներով։ Շատ լավ, պարոն Մարտիրոսյան, առադառնանք մեր օրեր արդեն, հա, բռնի տեղահանումից հետո 120,000 հայրենակիցներ, թեև արդեն 20,000 արցախահայեր ըստ տարբեր աղբյուրների լքել են Հայաստանի Հանրապետությունը, այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետությունում բնակվող եւ բնակություն հաստատած մեր հայրենակիցները կառավարության կողմից, Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից ժամանակավոր պաշտպանության տակ են վերցվել։ Ինչ ասել է ժամանակավոր պաշտպանություն, ինչ է սա տալիս արցախցիներին եւ առհասարակ ինչ ակնկալեն արցախցիները արդեն Հայաստանի Հանրապետությունում։ Ժամանակավոր պաշտպանության հասկացության մեջ մտնում է չվերադարձելիության սկզբունքը, երբ առկա է խտրականություն, սպառնալիք մարդկային կյանքի կամ ազատությունների իրավունքների իրականացման գործում։ Հենց դրա մեջ է ընկալվում պաշտպանության միջոցների կիրառումը։ Պաշտպանության հետ մեկտեղ նաև կան սոցիալական խնդիրներին ուղղված պետության պարտականությունների կատարում։ Բայց պետությունը այսօր կատարում է, չէ՞, իր պարտավորությունները, թե կարծում եք, որ ամբողջական պարտավորություններ չեն կատարվում։ Դրան գնահատելու համար անհրաժեշտ է հասկանալ, թե ինչպիսի սոցիալական խնդիրներ ունեն և պետության կողմից ինչպիսի հոգացություն է դրսևորվում և արդյոք այդ դրսևորված հոգացությունը չզոգացնում է այդ սոցիալական խնդիրները։ Համարժեքության տեսանկյունից, գնահատելով Հայաստանի Հանրապետության կառավարության գործունեությունը, միանշանակ գալիս եմ այն մտահոգման, որ այդ սոցիալական խնդիրների լուծման ուղղությամբ ձեռնարկումները չեն չեզոքացնում արցախցիների սոցիալական վիճակը։ Կարող եմ բերել նաև օրինակներ։ Արդյոք բավարար է 200-250 հազար դրամ բնակարանի վարձի պայմաններում, վարձակալության պայմաններում 50 կամ 60 կամ 100 հազար դրամի նպաստը գոնե մի քիչ մեղմացնի սոցիալական վիճակը։ Եվ սրանում ես վտանգներ եմ տեսնում, ընդ որում երկրի անվտանգային խնդիրների լուծման գործում։ Իսկ որոնք են դրանք։ Ակնհայտ է, որ այդ սոցիալական խնդիրների լուծման ոչ անհրաժեշտ հոգացությունը էականորեն ազդելու է մարդկանց գիտակցության վրա։ Իսկ դա վերաբերմունք է Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանության նկատմամբ, որն ըստ էության իր սահմանադրական պարտականությունների մեջ է մտնում այս երկրի, մեր հայրենիքի տարածքային ամբողջականությունը և անձեռնմխելիությունը պահպանելու գործում։ Իսկ արցախցիները այս հայրենիքի զավակներն են և պետք է հարգանքի միջոցով մասնակցություն ունենան մեր հայրենիքի անվտանգությունը պահպանելու գործում։ Ավելին, մարդիկ սխրանքներ գործում են այն համաչափությամբ, ինչպիսի սիրո զգացողություն ունեն իրենց հայրենիքի նկատմամբ։ Ահա թե ինչու՞ն է տեսնում դրա վտանգավոր հետևանքները։ Շատ լավ, պարոն Մարտիրոսյան, առադառնանք նաև արցախցի մեր հայրենակիցները նաև փախստականի կարգավիճակ ստանալու հետ կապված տարբեր բազմաբնույթ հարցեր են բարձրաձայնում։ Փախստականի կարգավիճակ ստանալուց հետո մասնավորապես նշում եմ, որ գուցե այլևս
Արցախ վերադարձի հնարավորությունից զրկվեն, նույն այդ համատեքստում կապույտ անձնագիր, հա, մենք գիտենք անձնագրերի փոփոխության հետ կապված արդեն ներքին գործերի նախարարությունը պաշտոնական տեղեկատվություն տրամադրեց, որ Արցախի մեր հայրենակիցներին տրված կապույտ անձնագրերը ոչ թե անձը հաստատող փաստաթղթեր են, այլ ընդհանրապես ճամփորդական փաստաթղթեր։ Կխնդրեի նաև իրավաբանորեն առադառնալ, ինչ տարբերություն կա Արցախի Հանրապետության քաղաքացիների կապույտ անձնագրերում և Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կապույտ անձնագրերում, որովհետև այստեղ տեսնում ենք, որ մի դեպքում Հայաստանի Հանրապետությունում բնակվող քաղաքացին ունի նույն անձնագիրը, ինչպես տարբերակել սա ճամփորդական անձնագիրը, թե անձը հաստատող փաստաթուղթ։ Մի փոքր խառը ներկայացրեցի, բայց եկեք սկզբից պատասխանենք քաղաքացիության հետ կապված հարցին։ Այնուհետև անդրադառնանք փախստականի կարգավիճակին և դիտարկումներ անենք, թե փախստականի կարգավիճակը ինչքանով է մոտեցնում մեզ հայրենիք վերադառնալու։ Քաղաքացիության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 3-րդ հոդվածի համաձայն քաղաքացիությունը ճանաչվում է անձնագրի մինչև 16 տարեկանը լրանալու, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության կողմից տրված վկայականի միջոցով։ Քաղաքացիությունը դա ըստ էության իրավական հատկություն է, օժտված լինելով որոշակի իրավունակությամբ։ Այս համատեքստում, համադրելով արցախցիների իրավունակության հատկությունների հետ, ակնհայտ են էական տարբերություններ։ Որոնք են դրանք? Դրանք արտահայտվում են ոչ գույքային իրավունքների ոլորտում։ Տեսեք, Երևանի քաղաքացին կամ գյումրեցին կամ եշմիածին կամ Հայաստանի մեկ այլ բնակավայրի բնակիչը պետության կառավարման մարմինների ձևավորման ուղղված օժտվածը իրավունակությամբ։ Իսկ արցախցին չունի այդ իրավունակությունը։ Այսինքն քաղաքացիությունը դա հավաքական հասկացություն է, որի հիմքում ընկած են որոշակի բաղադրիչներ։ Միայն այդ բաղադրիչների ամբողջական առկայության պայմաններում է արտահայտվում քաղաքացիություն հասկացությունը։ Իսկ արցախցին արդյոք կարող էր մասնակցել Հայաստանի Հանրապետության կառավարման մարմինների ձևավորմանը։ Ոչ, իհարկե։ Խոսքս անցյալ ժամանակի մասին է։ Այսօր արցախցին, ովքեր գրանցում են ստացել Հայաստանում, նրանք կարող են մասնակցել տեղական ինքնակառավարման մարմիների։ Շատ լավ։ Եվ փախստականի կարգավիճակին։ Տեսեք, փախստականի կարգավիճակ ձեռք բերելու արդյունքում առաջանում են քաղաքական հնարավորություններ։ Նախ փախստականի կարգավիճակը ինքնին չի զրկում օգտվել Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված այն իրավունքներից, որոնք ունեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Հայաստանի Հանրապետության կենսաթոշակի հետ կապված։ Տեսեք, մենք բացել ենք փաստաբանական գրասենյակ, մեզ մոտ դիմում են շատ արցախցիներ, ես ամենահուզող հարցերից մեկը դա է, և ես ուզում եմ առիթն օգտագործել, շատ լավ, հանրայնացնել, թե ինչպիսի իրավական ռեժիմ գոյություն ունի։ Հայաստանի Հանրապետության փախստականների մասին, ապաստանի մասին օրենքի 23-րդ հոդվածի համաձայն պետության պարտականությունն է հոգացություն ունենալ փախստականի կենսաթոշակի և նպաստների լուծման գործում։ Այսինքն փախստականի կարգավիճակ ստանալուց հետո ամենևին քաղաքացին փախստականը չի զրկվում այդ նպաստները ստանալու իրավունքից։ Ձեր հարցի մեջ նաև քաղաքական երանգ եմ հայտնաբերել և ուզում եմ նաև այդ հարցին պատասխանել։ Աշխարհում գոյություն ունեն շատ կազմակերպություններ, որոնք իրենց միջազգային գործառույթներն
ուղղակիորեն կապված է փախստականի կարգավիճակի հետ։ Որպես այդպիսին նշեմ Կարմիր Խաչը, միջազգային ներումը Անգլիայում, փախստականների խորհուրդը Դանիայում, մի շարք կազմակերպություններ կան, որոնք իրենց գործառույթների շրջանակներում ընդգրկել են փախստականների սոցիալական և քաղաքական խնդիրների լուծման ուղղված գործունեությունը։ Իսկ դա նշանակում է, որ կարգավիճակ ստանալու դեպքում լավագույն հնարավորությունները ստեղծում Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանության համար այդ կազմակերպությունների միջոցով լուրջել Արցախի վերադարձելիության, արցախցիների վերադարձելիության հարցը, ինչպես նաև այլ խնդիրներ։ Պարոն Մարտիրոսյան, իսկ Հայաստանի Հանրապետության անձնագիր ստանալու դեպքում փախստականի կարգավիճակ ստանալ զուգահեռ հնարավոր է։ Այո, ամենևին փախստականի կարգավիճակ ստանալով հանդերձ կրելով Հայաստանի Հանրապետության անձնագիրը, դա չի զրկում այդ կարգավիճակից, բացարձակապես։ Անդրադառնանք նաև Արցախում ձեր փաստաբանական գործունեությանը, դուք Արցախում եղել եք այն փաստաբաններից, ով բոլոր աղմկահարույց գործերի կիզակետում եք եղել և պաշտպանել եք թե տուժող, թե մեղադրյալ, հա, տարբեր անձանց։ Այս դեպքում հարցս հետևյալն է, մենք գիտենք, որ բռնի տեղը հանմանը զուգահեռ նաև Արցախում դատապարտված և կալանավորված, հա, տարբեր անձինք նույն ընթացակարգով հակարի կամրջով հատեցին սահմանը և եկան Հայաստան։ Ինչ տեղի ունեցավ վերադարձից հետո, նրանք արդարացվեցին, թե քրեական գործերը շարունակվում են, եթե այո, ապա որտեղի օրենսդրությամբ, Հայաստանի Հանրապետության քրեական օրենսդրությամբ, թե ինչ է կատարվում առհասարակ, ինչ ընթացակարգ է, թե առհասարակ նրանք արդարացվեցին և վերջ, խնդիրը լուծվեց։ Դատական գործերը, որոնք այն քրեական գործերը, որոնք որ գտնվել են դատարանում, իմ տեղեկությունների համաձայն մի մասը ուղարկված է Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարություն։ Ընդ որում այդ գործերը ուղարկվել են Արցախում գործող քրեական դատավարության նորմերի կոպիտ խախտմամբ։ Ոչ թե չկա այդպիսի իրավական ռեժիմ, այլ ընթացակարգային խախտում է կատարվել։ Ուրեմն, տեսեք, ինչ նպատակով են ուղարկել վերջին հաշվով։ Արցախի քաղաքացին չէ կարող հանձնել օտար երկրյա պետությանը, եթե մենք այդպես ենք դիտարկում, քրեական վարույթ նախաձեռնելու համար։ Իսկ Հայաստանի Հանրապետության գործող քրեական օրենսգրքի 13-ու կամ 13-րդ հոդվածի 4-րդ մասի կամ 5-րդ մասի համաձայն քրեական վարույթ նախաձեռնելու իրավունք է վերապահվում միայն այնպիսի դեպքերում, երբ հանցանքն կատարվել է օտար երկրյա տարածքում Հայաստանի Հանրապետության քաղաքացու նկատմամբ կամ Հայաստանի Հանրապետության շահերի դեպքերում։ Հետևաբար, ինչպես կարող է վարույթ նախաձեռնվել, ինչպես կարող է շարունակվել, երբ ակնհայտորեն արցախցիները չեն համարվում որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Իսկ կան գործեր, որոնց պայմաններում քաղաքացին հանդես է գալիս հատուկ սուբյեկտի կարգավիճակով, օրինակ պետական դավաճանության գործում հանցանքի կատարողը հատուկ սուբյեկտով է հանդես գալիս որպես քաղաքացիություն, քաղաքացիությունը որպես հատուկ սուբյեկտ է հանդիսանում պետական դավաճանության գործում, ինչպես կարող է նման դեպքում քրեական գործի վարույթը շարունակվել։ Չի կարող։ Այսինքն պետական դավաճանության մեջ մեղադրվողների գործը ևս տեղափոխվել է Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության։ Քրեական գործի վարույթներով անձանց խափանման միջոցները փոխվել է։ Տեղեկություն ունեմ, որ Արցախում գտնվող մի քանի քրեական գործեր, թե որոնք են դրանք, մեզ հայտնի չէ, ուղարկված է Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարություն գործի քննությունը շարունակելու կոնկրետ պետական դավաճանության մասով կան գործեր, որոնք տեղափոխվել են։
ամբողջական պատկերը ես չեմ կազմում, բայց իմ վարույթի տակ գտնվող քրեական գործերից սպանության երկու դեպքով երկու քրեական գործ ըստ իմ տեղեկությունների գտնվում են արդարադատության նախարարությունում։ Ընդհանուր առմամբ որքան դատապարտյալ կար Արցախի Հանրապետությունում ունեք տեղեկատվություն, որոնք որ այս ընթացքում ստեղության հատեցին Հակարի կամուրջը և հայտնվեցին Հայաստանի Հանրապետություն։ Գիտեք, ես այդ տեղեկատվությանը չեմ կարող հավաստի տեղեկանալ, քանի որ դա ամփոփ ինֆորմացիա է պարունակում, իսկ ես այդ բոլոր քրեական գործերին հետ առնչություն չունեմ, ես ընդհանրապես կարող եմ պատասխանել իմ այն գործերի, թե քանի մարդիկ են եղել կարնավորված, եթե չեմ սխալում վերջերս Հայաստանի Հանրապետության կառավարության ոստիկանության նախարարը դրա մասին նշեց 11 հոգու մասին, ես այդ տեղեկություններին չեմ կարող ամբողջական պատկերացում չեմ կազմում, քանի հոգի են, ինչքան քանի քրեական գործիք ունեցած շրջանակում։ Բայց փաստ է, որ բոլորի խափանման միջոցը ստեղության փոխվել է եւ նրանք ես ունեմ կալանավորված ներկայումս, ունեմ նաև անձ, ում նկատմամբ խափանման միջոցը փոխված է։ Կալանավորված անձը որտեղ է։ Ներկայումս գտնվում է Հայաստանում քրեակատարողական հիմնարկներից մեկում։ Այո։ Շատ լավ։ Դուք նաև Արցախի հերոս Վիտալի Բալասանյանի շահերի ներկայացուցիչն եք, ի վերջո ինչ ընթացքի մեջ է Վիտալի Բալասանյանի նկատմամբ հարուցված մի քանի դրվագներով կար հարուցված քրեական վարույթ, ինչ ընթացքի մեջ է եւ այս իրավիճակում Վիտալի Բալասանյանի նկատմամբ եւս այդ խափանման միջոցն է բացառապես փոխվել, թե առհասարակ ինչ է կատարում նրա քրեական գործերի շրջանակներում։ Վիտալի Բալասանյանի նկատմամբ հարուցված քրեական գործի արդյունքներով որոշում է կայացված քրեական գործի վարույթը կարճելու եւ քրեական հետապնդումը դադարեցնելու մասին։ Քննիչի կողմից այդպիսի որոշում կայացված է։ Հաստատված է դատախազի կողմից, վերացված է այդ որոշումը թե ոչ, որևէ տեղեկություն չունենք, բայց այն, որ որոշումը արկա է, դրա մասին ես իրազեկվել եմ վարույթին իրականացնող քննիչի կողմից։ Հայաստանի Հանրապետության։ Ոչ, Արցախի Հանրապետության քննչական բաժնի։ Արդեն Հայաստան տեղափոխվելուց հետո։ Ես չեմ կարող կոնկրետ ասել, թե երբ է որոշումը կայացել, բայց ես գտնվելով Հայաստանում ինձ տեղեկացրել են, որ գործի վարույթը կարճված է։ Շատ լավ, պարոն Մարտիրոսյան, եթե ունեք ինչ-որ մի հարց, որի մասին կուզենայիք խոսել, սակայն իմ կողմից չհնչեց, խնդրեմ սիրով։ Գիտեք, Արցախի կորստի մեջ մարդկանց մոտ գտնվող ամենամեծ հույզերից իմ մոտ գերակշռում է ամոթի զգացողությունը, որ մենք չկարողացանք պաշտպանել մեր երկիրը, ընդ որում այն դեպքում, երբ այդ երկիրը կառուցվել է արյան սյուների և մայրական կայլակների վրա։ Դա մեզ պարտավորեցնում էր իրագործել մեր եղբայրների ու ապուպապերի պատվիրանները։ Փաստորեն կարող ենք եզրակացնել, որ մենք չենք սիրել հայրենիքը այն չափով, որքանով պահանջվում է պաշտպանել երկրի անվտանգությունը, իսկ դրան նպաստել են շատ գործոններ։ Արցախում արցախցին պաշտպանված չէր, արցախցին օտար երկրում ավելի պաշտպանված էր, քան Արցախում։ Աշխարհում գոյություն ունեն երեք պետություններ, որտեղ արցախցին իր իրավունքները խախտված է տեսել, դա Թուրքիայում է, Ադրբեջանում եւ Արցախում, եւ սա ճշմարտություն է։ Իսկ մենք պատերազմել ենք բացառապես արդար երկիր կառուցելու մտադրություններով։ Ես հիշում եմ, երբ պատերազմի ժամանակ 90-ական թվականներին մենք
Գենացներ էինք խմում Ղարսի պարեսների տակ ընկողների համար. Իսկ դա նշանակում էր, որ միայն Արցախի պատերազմով չեր լուծվում հայ ժողովրդի խնդիրը. Մենք մտադրված ենք եղել լուծել նաև այլ տարածքների խնդիրներ. Այն երկրում, որտեղ մոր շուրթերից ճճոց է եղել երջանկության մասին, որ իր որդուն հուղարկավորում է անուն հայրենիքի, պղծել այդ իմաստը անթույլատրելի եմ համարում. Ապականել դա սրբապողծություն է, այլ կերպ չես կարող որակավորել. Շնորհակալ եմ, պարոն Մարտիրոսյան, շնորհակալ եմ, պարզ և անկեղծ զրույցի համար, շնորհակալ եմ։ Ձեզ շնորհակալություն, համեցեք։